Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Այսօր Միքայել Սրբազանի ծննդյան օրվա առթիվ շնորհավորանքի հետ մեկտեղ ինչ մաղթանք ունեք եւ ինչ եք կարծում, ինչպիսի հանգուցալուծում պիտի ստանա այս իրավիճակը, որովհետեւ գիտենք, որ հենց դրանից է կախված նաեւ Սրբազանի ազատության հարցը եւ մյուս սրբազանների։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Մենք այստեղ ենք նախ եւ առաջ մեր որդիական պարտքը կատարելու, որովհետեւ Միքայել Սրբազանը մեր եկեղեցու նվիրյալ հոգեւորականներից է, որից ամեն օր սովորում ենք եւ կարելի է սովորել։ Եկել ենք այստեղ իրեն շնորհավորելու ծննդյան օրվա կապակցությամբ։ Ցավոք սրտի այս պայմաններում ենք շնորհավորում, քաջ առողջություն մաղթելու եւ այսպես ցանկություն հայտնելու, որ մյուս տարի իր ծննդյան տոնը ոչ թե այստեղ մենք նշենք, այլ գնանք Գյումրու Յոթ Վերք եկեղեցում, միասին աղոթք անենք եւ կարողանանք իր աջը համբուրել։ Իսկ թե ինչ հանգուցալուծում պիտի ունենա, շատ ենք ասել, որ պիտի այս ամեն ինչը ավարտվի եւ եկեղեցին անցնի իր բնականոն կյանքին, որը հիմա չունի, փոթորկված վիճակի մեջ է փորձությունը։ Բայց տեսնում ենք, որ Փաշինյանը այսպես չի նահանջում, ամեն առավոտ մի ինչ-որ հետաքրքիր առաջարկով է հանդես գալիս իր եւ իր աջակիցների համար, բոյկոտել պատարագները, եթե լսվի վեհափառի անունը, կարծեմ այսպիսի մի արտահայտություն է եղել, չենք հասցնում նույնիսկ հետևել, հիշել։ Ամեն դեպքում ինչպես եք վերաբերում այս իրողություններին։ Ճիշտ նշեցիք, մենք չենք հասցնում հետևել առաջարկներին այսպես, իրադարձություններին, բայց եկեղեցին երբեք կանգ չի առնելու, իր տիրավանդ ընթացքով շարունակելու է իր պատարագներով, իր տոներով, իր քարոզչությամբ եւ կարծում եմ, որքան շատ են առաջարկներ, այնքան արդեն քիչ է լսվում։ Եվ վերադառնալով Միքայել Աջապահյանի առողջական վիճակին, ինչ տեղեկություններ է ձեզ հայտնի, ինչ վիճակում է հիմա ինքը գտնվում։ Անկեղծ ասած, գիտենք, որ վիրահատությունը բարեհաջող է անցել, փառք Աստծու, եւ իր տրամադրությունը, չգիտեմ, չեմ խոսել բնականաբար, բայց կարծում եմ իր տրամադրությունը իր բնավորության համաձայն պիտի լինի մարտական, նաև ցավով ողողված, որովհետև ինքը կուզեր ոչ թե այսօր անկողնում պառկած լիներ, այլ ինքը կուզեր վստահաբար դուրսը լիներ, աղոթքի կանգնած լիներ եւ ինչպես արդեն ասացի, մեզ իր օրհնությունը բաշխեր, մեզ եւ իր զավակներին։ 10 տիրադավները, հա, ինչպես արդեն բնութագրվում են նրանց, Մայր Աթոռում ԱԱՑ-ի կողմից, հա, կարծես թե շատ ուժեղ պաշտպանության ներքո էր։ Ձեզ ինչ տեղեկություններ են այս առումով հայտնի, ովքեր են այս պահին պաշտպանում նրանց, անգամ լրատվամիջոցների ներկայացուցիչներից չհաջողվեց նրանց մոտենալ, արդյոք նրանք գտնվում են ուղիղ պաշտպանության ներքո եւ ընդհանրապես ինչպես եք վերաբերվել նաեւ նրանց գործողություններին։ Բոլորը տեսան, թե ինչպես ենք վերաբերվել, բայց ես անկեղծ ասած այսօր այս նվիրական օրը Միքայել Սրբազանի ծննդյան օրով չէի ուզի խոսել, մանավանդ որ շատ արդեն մեր կարծիքը արտահայտել ենք, եկեղեցին իր կարծիքն արտահայտել է, բոլորը գիտեն մեր տրամադրվածությունը, տրամադրությունը, միտումները, այնպես որ խնդրեմ Միքայել Սրբազանի ծննդյան օրը այլ հարցերով հիմա չշփոթենք, չխառնենք, չենք խուսափում հարցի պատասխանից, բայց այսօր Միքայել Սրբազանի ծննդյան օրն է։ Ինքն էլ չէր ուզի ուրիշ թեմաներով խոսեինք։